Մոսկվայում արդեն երկրորդ տարին է, ինչ գործում է Սոֆի Դևոյանի Փարի դպրոցը։ Սպասասրահում ծնողները հաճելի ժամանակ են անցկացնում։ Այստեղ համարձակ կարող եք պատվիրել մեծ խմբի աղջիկների ուղեկցությամբ հարսի պար։ Սովորացրեք ձեր դուստրերին պարել հայկական նազանքով։ Ողջույն սելի հանդիսատես, այսօր ուզում եմ ձեզ հետ հյուրընկալել մի շատ հաճելի մարդու, Գագիկ Թադևոսյանի, հույսով եմ դուք էլ դիտում եք նրա հաղորդումները, ինձ շատ հետաքրքրում է, շատ եմ սիրում իր վերլուծությունը, շատ ժամանակ լինում է, որ ես ինչ-որ մի թեմայով խոսում եմ ու մեկ էլ հանկարծ ասնելով նրա YouTube-յան կանալ, տեսնում եմ, որ նա էլ այդ թեմայով խոսում, նրա տեսանկյունը համադրելով իմ տեսանկյունի հետ, ինչ-որ մի puzzle-ներ եմ կարողանում հավաքել իմ գլխի մեջ, այդ իսկ պատճառով որոշեցի անձամբ նրա հետ կապնվել, ուղղել նրան այդ հարցերը ու միասին այսպես հաճելի զրուցենք։ Ողջույն Գագիկ ջան։ Ողջույն, ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես էլ շնորհակալ եմ, որ համաձայնվեցիք։ Գագիկ ջան, ես ուզում եմ նախորոք ասել, որ ես շատ ուժեղ ժուրնալիստ չեմ։ Կարծեք թե ես ձեր Ես էլ ժուրնալիստ չեմ։ Ես պատմաբան աշխարհագրագետ եմ։ Իմացեք թե Հա, ես ուզում էի հարցնել, որտեղից ես այդ տեղեկությունները, որ ասենց շատ ինֆորմացիա ունեք, շատ խոսում եք, որտեվ միանգամից ասենք, եթե ինչ-որ մի թեմա լինում է, դուք այդ թեմայով գրագետ տալիս եք պատասխանը, ու ես ասում եմ, որտեվ դուք չեք կարող էլի նստել հանրագիտանով այդ բոլորը քննել ու հարցը տալ։ Եթե կարելի է 1-2 բառով ձեզ ոնց որ դուք ներկայացնեք ու սկսենք մեր եթերը։ Բարի, շնորհակալություն բոլորին։ Ես ուզում եմ ներկայանալ, իմ անունն է Գագիկ Թադևոսյան, ես ազգասերներ խմբի ղեկավարն եմ, ինչպես ասեցի, պատմաբան աշխարհագրագետ վելուցաբան, որտեղից է ինձ թեմաները։ Ազգասերներ խումբը ինչով է զբաղվում, զբաղվում է ազգասերներ խումբը, մեր խումբը բավական փոքր է, միջև 100 հոգի, զբաղվում է ազգային խնդիրներով, բայց ակտիվ խումբ է, քանի որ 100 հոգու միջից միշտ 20-30-ը միշտ ակտիվ են, զբաղվում են ազգային գործերով, սկսած մենք օրինակ Արցախին ենք օգնել, զինվորներին ենք օգնել, հիվանդ օգնել ենք, անապահով մարդկանց օգնել ենք, սամանի զինվորներին, մի խոսքով Արցախից մոտ 15 ընտանիք ենք օգնել Երևան գալու ստան վարձերով, գումարներ տալով Արցախում սնունդ ապահովելով եւ այլն։ Այսքանը մեր գործունեությունը, մենք մի քանի հոգի ենք եւ այդ մի քանի հոգով մենք կատարում ենք ավելի ակտիվ գործողություններ, քան իրականում այն կարող էին անել 500 կամ 1000 հոգի։ Մենք չենք բարձրաձայնում այդքան շատ ամեն ինչը, մենք անում ենք մաքուր այդ գործը ինչի համար, որտեղ մենք փող չենք վերցնում խմբի անդամներից, մենք գտնում ենք անապահով մարդուն, կապ չունի Արցախից է, թե Հայաստանից է, գտնում ենք, կապում ենք թիմի կամ ոչ թիմի հետ, շատ մարդիկ կամ որ թիմի մեջ չեն ուղղակի ու կնդիր նրա հետ, ուղարկված գումարը կամ օգնությունը երկու կողմից ինձ ցույց են տալիս չեկերով, Եվ վերջ, ես ասում եմ, որ գործողությունը կատարվել է, այսինքն մեզնով չի անցնում այդ գումարը, մենք բանկ կամ խումբ չենք, որ փող տոկոսով վրացնենք, մենք անմիջապես մարդուն, ով կարիք ունի, և այդ մարդուն, ովքեր նայում են հաղորդումները, և այլն կսնում ենք իրար հետ, ու դա ամենաճիշտ ձևն է, որ և այդ մարդն է հասկանում, ուր գնաց իր փողը, և ստացողը տեսնում է ինչքան ստաց։ Այսքան, թիմը հարցը որտեղից ինֆորմացիան, ասեմ ձեզ, որ որպես պատմաբան աշխարհագրագետ իմ մոտ նախ հիշողությունը շատ ուժեղ, ես որտեղից որ ժամանակ, չգիտեմ, այդպես է, տեսել եմ բան, բացի դրանից մեծ մասը այդ հիշողությունն է, կարդացածը, և օգտվում եմ տարբեր տեղերի արխիվներից և մի շարք այլ տեղեկատվական խմբերից, թերթերից, կայքերից, ինտերնետից, մի խոսքով ամեն ինչ օգտագործում եմ, ինչից կարելի է ճշգրիտ և ավելի որակով տեղեկատվություն ստանալ վերլուծական անելու համար, ոչ ստանդարտ, իմ վերլուծականները ոչ ստանդարտ են, 3D ֆորմատով, որ մարդ բոլոր կողմերից տեսնի։ Գագիկ ջան, ուզում եմ առաջին հարցը սկսել, ով է մեր բարեկամը Հայաստանին, ով է մեզ, հիմա որ մենք բռնել ենք Եվրոպայի կողմը, Ֆրանսիա, ասում են, որ հիմա ոնց որ Ֆրանսիան ամենահամար մեկ, մեզ ձեռք մեկնողը, ինչ է կարծում, ով է մեր Հայաստանի համար հուսալի, հավատարիմ, այսօր մենք ինչ ուղղությամբ պետքա շարժվենք։
Շնորհակալություն, հետաքրքիր հարց է, միշտ ասում են, որ հենց ես ասում եմ, մենք բարեկամ չունենք, բոլորը նեղան են, ասում են բոլորին անեք նշանակ։ Հայ ազգի բարեկամը եւ ինչպես բոլոր ազգերի բարեկամը։ Իր զինվորն է, իր լեզուն է, իր մշակույթն է, իր կրը։ Բարեկամներ հավերժական չկա։ Ես ինչի եմ ասում, Ֆրանսիան բարեկամ չի, դեռ խաղում է, երբ որ Ֆրանսիան ընդունի, որ ինքը մասնակցություն ունեցել Կիլիկիայի պետության կործանմանը, որ 2021 թվականին միջազգային մանդատով 20 տվիս եվրով տվել էին Ֆրանսիային, որ ինքը ընդունի, որ 100 000 հայերի կոտորածը կազմակերպել է Ֆրանսիայի հրամանով, երբ որ ասացել եմ ես հաղորդումներից մեկում, երբ որ գիշերով ականատեսներից մեկն է պատմում, որ այդ պապիները, որ ձիու ոտքերին կտոր են կապել, որ կտկտոցը չլսի, զենքը տվել են թուրքերին, դուրս են գնացել։ Եվ ավելի հրեշավոր բան է, որից հետո սկսվեց Կիլիկիայի հայերի կոտորածը, ինչ արեցին, հայերը հազիվ մազապուրս փախել են Սիրիա, Լիբանան, Եգիպտոս, Կիպրոս, նրանք հայտարարեցին, որ այս տարածքը լինելու է հայկական պետություն, եւս 100 000 հայ հավաքեցին, զենքը տվին թուրքին գնացին, որ այդ 100 000 հայերը կոտորեն։ Ես ուրիշ բան եմ միշտ ասում Անգլիայի համար, խորհրդային քաղաքականությունը քաղաքականությունը միշտ որոշել է Անգլիայի սևացնի, քանի որ իր հակառակորդն է միշտ եղել որպես հզոր կայսրություն։ Ինչ էլ լինի, ռուսները միշտ Ֆրանսիային, թեկուզ Նապոլեոնը հասել է Մոսկվա, իրենք ավելի լավ են գնահատել Նապոլեոնին։ Եթե այդպես չլիներ, Մոսկվայում չեն լինի Նապոլեոնի, ես իմ նվիրված ամենի ինչ, Ալեքսանդրի մնացած ցարերի պալատում Նապոլեոնի նկարն ու արձանը չէ լինի։ Անգլիան, որը արել է ավելի շատ, Անգլիայի պատմությունը միտումնավոր կերպով խորհրդային միության ժամանակ ու մինչև այսօր ռուսական ուժերի կողմից այնպես արվում, որ Անգլիան է մեր ճշտամը։ Բայց որ Անգլիան է մեր ճշտամը, ես միշտ ասել եմ ու ելի կկրկնեմ։ Այդ ո՞նց եղավ, որ Սարդարապատը խլի Ղարակիլիսը եւ ապարանի ճակատամարտերը պես ծնվեց, բայց որ ամբողջ Կարսի մարզը Ալաշկետով եւ այլն տվեցին սահմանահաստրեցին մինչև Էրզրում կանգնեցրեցին ուղիղից դեպի Պոլսի ճանապարհ, ես ի միջ այլոց միտումնավոր չեմ ասում, Ստամբուլ եւ շատ քաղաքների անուններ միտումնավոր ասում եմ հայկական ձևով։ Պոլսի ճանապարհ հաստրեցին եւ Անգորան մնացել էր մի քանի 100 կիլոմետր, որ այն կողմից հույներն էին հասնում։ Ինչ արեցին։ Դաշնակցական իշխանությունները, բնականաբար կապի ելնելով իրենց սև ուժերի հետ, ոչ միայն դաշնակցերի, այլև Հայաստանի կոմունիստների եւ ամբողջը, այնպես արեցին անգլիացիների վերածը թողը նվեր տվեցին թուրքերին։ Նվեր տվեցին։ Նվիրեցին, ի՞նչ աշակում, կարծում ունենալ 6000-անոց ընդդիմ զորամաս, դիմաց եկած թուրքերին, որ զեկի երեք անգամ շատ են, ուղղակի այն վիճակը ստեղծել, որ զորքը փախա։ Ու վերջում Կարսի կայազորի պետք է ողջ։ Դրա համար իմ համար հավերժական բարեկամ ընկեր չկա, բարեկամը նայա, ով այդ բանին փորձում է օգնել։ Իսկ հիմա դեռ Ֆրանսիայի մենք խոսք ենք տեսնում։ Էնի համեմատական ասեմ, դա կասեք 100 տարի առաջ է։ Լավ, հիմա ինչ անում։ Կիպրոսում փորձեցի փորել նավթի համար, վերեց ատոմային նավը կանգնեցես, թուրքերը փախան։ Ինչի Հայաստանի համար ոչ մի բան չի։ Մենակ խոսքեր։ Ադրբեջանի սանկցիա ենթարկվում։ Ուրա։ Արցախի անկախությունը ճանաչում ենք, ուրա։ Միայն հռետորաբանություն, եվրոպական քաղաքականություն, ինչպես նաև ռուսականը եւ մյուսներին է, քաղաքականությունը ընդհանրապես ամենամեծ ստերից մեկն է տածում։ Ինքը կարող ասի մի բան պատիճանի նշան, իսկական կուլիսներում կատարվում։ Իսկ քո կարծիքով ապրիլի 5-ին ինչ է կատարվելու։ Իմ կարծիքով դա իմ տեսակետն է։ Ապրիլի 5-ին կատարվելու է, ինչ որ արել է Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի այսօրվա փաստացի իշխանությունը, որը ներկայացնում է նույն շարունակությունը Հայաստանի 34 տարվա իշխանության, որոնք ջեուդա բոլշևիկների տակ են, մինչև հիմա էլ ռուսական իշխանության մաս են բոլորը, անխտիր Նիկոլ Փաշինյանը սկսած, ապրիլի 5-ին ինքը գալու է Եվրոպային պատասխան, հա, որովհետև ինքը խաղալով մի քանի դիրքում գալով Եվրոպա ասելով ես կոննեմ, գլանով ռուսի ես կոննեմ, թուրքին ես կոննեմ, ինքը բոլոր ճակատներով խաղա տալիս։ Էն մի հատ լավ մուլտֆիլմ կար խորթային միության Արլեոնը, որ ասում է Յանի Բելի, Յանի Կրասնի, Նիչիվոնի Վիձը, Նիչիվոնի։ Այո, դա ինքը։ Դե հիմա ինքը պետք է պատասխան տա, քանի որ մեծ երկրների խաղի արդյունքը լինում է շատ դաժան, իսկ ինքը միայն իր կյանքի համար է մտածում։ Ինքը մտածում է, ես միշտ ասել եմ ու կրկնում եմ, թե Կուստան Իրան Թուրքիայում մի հատ բուտ կա, վրեն գրած լինի, վարչապետ կապ չունի որտեղ, ինքը համոզ է։ Ինքը հիմա իր կյանքի համար, քանի որ խաղալով մեծ պետությունների մեջ, կատարելով 100% սանրոց հրամաններ ռուսների եւ գնալ Եվրոպա ասել ես ձերն եմ, դու պատասխան ես տալու։ Այսօր Թուրքիայի նման պետությունն է պատասխան տալիս, Ռուսաստանն է այսօր պատասխան տալիս իր քաղաքականությանը։ Ո՞նց կարա Նիկոլ Փաշինյանը պատասխան չտա
Քանի որ ինքը կամակատար, ինքը շարունակություն, այն մատրոշկաները ռուսական որ պատյած եք են, որ հանում են մեջից, Լևոնին բացում ես, դուս գալիս Քոչանը, Քոչանին բացում ես Սերժը, Սերժին բացում ես Նիկոն։ Կարճ կոնկրետ։ Այսօր լավ տրամադրության պետում ենք դբիկ։ Գնում եմ դբիկ նոր ռեստորանի հերթական բացմանը, այն ուլիցե Կիևսկայ 2 հասեով, Տարգովի գայսինիչնի կոմպլեքս Կիևսկիի 4-րդ հարկում է։ Բիճոկում այս անգամ փորձեցի եւ շատ դուրս եկավ սվինի ռեոբրա բարբեկյու։ Փափուկ միս, որը միանգամից անջատվում է ոսկորից եւ հալվում է բերանիդ մեջ իր համեղ սոուսով։ Ձեզ էլ խորտ կտամ փորձել եւ չեք փոշմանի։ Вам также хорошего дня. Как Джанеса Николис Хосан, ես գիտես ինչ եմ ուզում հարցնել, քանի մենք պատմությունից խոսացինք, ես ուզում եմ հասկանամ ռուսների մոտ, որ ժամանակվանի սկսվա, որ вроде իրանք մեզ ընկեր են, բայց ինչ որ ստացվում է, ինչ որ ուրիշ բան է ստացվում։ Դու մի ժամանակ խոսացիր, ես լսեցի քո մոտ Պյոտր Պերվիցա, թե երբ մի այդ թեմայով էլ ես կուզենայի էլի մի հատ լսենք, մի հատ հասկանայինք։ Հեսակասը։ Ուրեմն ռուսական պատմության մեջ, որ մինչև այսօր շատ քչերն են մեկնաբանում, ռուսական պատմության մեջ հայերը խաղացել են կարևորագույն դիրք։ Ինչի, որտեվ երբ որ Հայաստանը Բագրատունիները պետությունը կործանվեցին մի չայլոց ոչ միայն ներքին հայերի ձեռքով, այլև կործանվեց Բյուզանդիայի կայսր հայերի ձեռքով, սա չի նշանակում, որ մենք հայերս դավաճան ենք դժտանենք, ոչ, ուղղակի կար շահերի բախում, որ այն ժամանակներում ազգային միավորներ չկար, Բյուզանդիանը դա պետություն չէր, դա արևելյան հռոմեական կայսրություն էր, որը հետագայում վերանվանվեց Ավստրիան, որը գերմանային կոչվում Օստրայխ, արևելյան կայսրություն, նույն հողերի վրա, Բալկան և այլն։ Երբ որ Բյուզանդիան պարտվեցին, բնականաբար հայերը արտագաղթեցին, թուրքերի հետ շատ մարդիկ չէին ուզում ապրեն, արտագաղթեցին մի մասը Ռեչ Պոսպոլիտա, որը Ուկրաինայի Բելոռուս լիտվական պետությունն էր, մի մասը արտագաղթեցին կիսառուսական հողեր, դեռ շատ չէին գնացել։ Եվ ինչ եղավ, ամենաառաջինը հայերի ու ռուսների փայլուն էֆեկտը, որին առաջի անգամ երևի պատմության մեջ միակ անգամ արձագանքել են ռուսները, դա եղել է Իվան Ահեղի Կազանի կամ Ղազանի գրաբումը, քաղաքի նկատում ենք Ղազանի նման էր, հա, դրա համար էին ասում Կազան, թաթարերեն, Կազանի գրավումը, եւ որն էլ վերեց, ինձ անընդհատ գրում են, կներեք էլ, ես էկրանից որ ջնջում եմ, անընդհատ գալիս է։ Հա, Կազանի գրավումը, որին մասնակցեց հայկական գունդը, ի՞նչ կատարվեց այդտեղ, նախ հայկական գունդը մասնակցում էր Գրիգոր Լուսավորչի դրոշներում, եւ երբ որ Կազանը շատ դժվար գրավող էր, քանի որ Կազանի ամրոցին եկել էին օգնելու Ղրիմի խանը, 1540-40-40-ի տվերն էր, մոտավես հավոր սխաճաս է, հայկական գունդը որ գայս, սա տեսեք, Օսմանյան կայսրությունը ոնց կարողացավ ինքը հաղթել, քանի որ երբ որ աշխարհում ստեղծվում էին նորագույն ամենամեծ զենքերը, ամենամեծ հրանոթները, առաջինը գնեցին Օսմանները դնելով ամեն ինչ, բերեցին, առաջարկեցին Բյուզանդիայի կայսրին, Բյուզանդիայի Ռոմանոս կայսրը դեղի տակ, բարիվ իմաստով են ասում, թվրանյութի տակ, դենա 100 հատ հարջեր պարում են, և ինքը ասում է, որ Աստված մեզ կփրկի, Կոնստանտինոպոլիսը ընկավ այդ ժամանակ։ Այս մասին ես խոսել եմ, ու ինչու մորթեցին բոլոր հարուստներին, որտեղ այդ հրանոթից 100 հատ կարային առնել։ Իրանք չառան, առավ ամենամեծ տրամակեցող հրանոթը և խփեց, միանգամից սկսվեց հարվածել, որ մեջ Դավիթ Տոնոյանի ասածը, որ ասում է, մենք բաներինքը խփենք գրանտան բանով։ Դավիթ Տոնոյանն էլ չանական մասն, բոլորը այնպես որ նույն հոգեբանության։ Եվ երբ որ արդեն Կազանը գրավելու սարքում են Գուլյայի գորտները, իմիջիալոց այդ Գուլյայի գորտները ռուսական մոտիվա, բայց դրանք հայերի մտածածն է, այսինքն երեք շերտ փայտից շարժական աճերի վրա կամենից շարժական թեթև բաներ էին, որոնց մեջ զինվորը մտնում էր, այդտեղից կրակում էր ու շարժում էին տարբեր տեղեր, դրա համար կոչվում էր Գուլյայի գորը։ Իսկ ֆրանսիական հրանոթները, որոնք առել էին թուրքերը, ֆրանսական հրանոթների խոզանակները բոլորը խոզի խոզանակը հենց այդ բառից է, խոզի մազից էր։ Իսկ սրանք որպես ֆանատ եւ ենիչերներ գյավուր գոռում գցում էին, ստիպված այնտեղ հրանոթավորներ դնում էին հայերի, երբ որ հայերը ամրոցի պատի վրա տեսնում են, որ Գրիգոր Լուսավորիչ դրոշով հայերը գալիս են, չեն կրակում, այս ալն ու պատերազմի մեծ մասը, ոչ թե որ թունեցին թունել փորեցին պայթեցրեցին ամրոցը, հա, այսի հարցի մյուս կողմը, բայց բոլոր հրանոթավորները հրաժարվում են կրակել, թուրքերը հրաման են տալիս, եթե չկրակեք, բոլորին Փարիզից կսկսենք սպանենք, բոլորին թրատում կծում են, հայերը հրաժարվում են կրակել լուսավորչի վրա,
Եվ դրա համար, որ քաղաքը վերցնելուց հետո ի պատիվ հայերի, Կրեմլի գմբետներից մեկը կոչվում է Գրիգոր Լուսավորիչ հայ։ Այն միակ մարդը, որ այն ժամանակներում հայերին գնահատել, այդ եղել է Իվան Աևը։ Իմիջիայլոս նրա կերպանները Գիժ Իվան եւ այլն լրիվ սուտ է, քանի որ պատմությունը ես ինչքան ուսումնասիրում եմ տարբեր երկրների աղխիկներով կամ իր երեխային սպանելը, սա այն ֆեյքերն է, որ միշտ այսպես է եղել։ Իվանուշկա Դուրաչոկ, Իվան Աև, հասկանում եք, կամ Արնարբու կամ Դուրաչոկ, որպեսի առաջկան ռոմանովներից եղա, որոնք ընդհանրապես կապ չունեին, Իվանից հետո սկսվեց, չէ՞ Սմուտի, այսինքն մթին տարիները Ռուսաստանում 100 տարի, ու իշխանության եկավ, ով այնով որ կապ չուներ ընդհանրապես Ռյուրիկի հետ։ Ռյուրիկյան դինաստիայի հետ եկավ, քերու, ես ինչ բարեկամ մորքուրի տղա պեսա օրակույր, Ռոմանովը, որի մասին ես խոսել եմ, որ իրենից ոչ թե ներկայացման Ռոմանով, ծածկանունով հատուկ օրդենի ներկայացման Նովա Ռոմա, դրա համար էլ Մոսկվան ասում են երրորդ Ռոմ, նոր Ռոմ։ Բայց ու եկան արդեն Ռոմանովները, որոնք ներկայացնում էին թաքուն օրդենների մասնական ջուդական դինաստիա, իսկ ամենակարևոր անդամը նրանց ցար Ալեքսեյի Պյոտրի հոր ազնական բժիշկը հայր, ինքը հայերին ընդունեց, կհիշեք Խոջա Զաքար Սարափյանին 1660-61 թվականներին, եւ այդ ադամանդակուր գահը, որը տվել է Եզակի թանգանոց գահը, մեր Նախիջևանի Ջուլֆայի հայերը, զորքերը, դրված է Մոսկվայի զինապալատում։ Պյոտրը վերեցին իշխանության բոլոր խաղերից հետո, փոքրել է խա, հա, քուրը իրեն ռեգենտներ, այսինքն պետության վերահսկող հանդիսանում էր խնամակալը, Պյոտրը շատ զարմանալի բան է ասել Միջալոս պատմություն, դրա համար բոլորն իրար են ճարտում։ Նախ Պյոտրը գնալուց Եվրոպա, ընդամենը տարի կեսով գնաց Եվրոպա, հետ գալուց հետո իր հագուստա կոշիկները ամեն ինչը մեծացրեցին։ Դեմքը փոխվեց, մարդը մի տարվա մեջ մոռացավ իր մայրենի լեզուն ու սկսեց խոսել գերմաներեն, ու բոլորին ստիպում էր խոսեին գերմաներեն եւ ասում էր ռուսերը խալոպի լեզու է։ Ինքը սկսեց սպանել բոլոր տարեց մարդկանց, որպեսի պատմությունը չհիշեն, ինքը սարքեց հատուկ Պիտեր քաղաքը, վերելով աշխատուժին ձեռքով, իմիջիայլոս սարքել են ձեռքով եւ հագուստի փեշով, Պիտերի պատերի տակ ավելի շատ մարդ է մացել, քան Պիտերում մարդ ապրում։ Այսինքն փոխվեց, երկրից հանեցին հացի միջից երկարակեցության բույսը, ակսորեցին մոլոկաները, ինչպես ասա, ստարավերներին, ռուսների հերու, որ ոչինչ չիմանա, եւ շատ զարմանալի արագությամբ այրվեց ամբողջ ռուսական պատմական գրքերը եւ տվյալները, որից միայն շատ քիչ է մնացել դուրս է, եւ արխեոլոգիական քարերի, որը չես կարող բոլորը վերացնել, եւ մնացած մասնաթղթերի վրա, որոնք լինում են, դրանցով է վերականգնվում։ Ըստ պատմության, որ բոլորն են արդեն հաստատում հիմա, ես որ պատմեցի, այդքան չկային, հիմա արդեն սկսել են նույնիսկ ռուսները հաղորդում անել, որ նրան մասունական փոխում են Հոլանդիայում, դեմքին հագցնում են այդ երկաթե դիմակը տակ ու գցում են ծովը, բայց կա նաև երկրորդ տարբերակը, որ նրան վերում են Ռուսաստան, ոնց որ գրված է ֆրանսիական գրքում, Բերտիս վերում են, որ տեսնի Նորիստանում կործանում։ Եվ Պյոտր, որը եկավ արդեն ըստ երևույթին, ըստ ամենաճիշտ տվյալի, դա նիդերլանդական ջրուտներից հասել էր, որ արդեն բանկերը տիրում են Ռուսաստանին իշխելու համար, եւ Ռուսաստանից ստեղծեցին արեստական այդ հզոր պետությունը, որպեսզի կարողանան իշխել նաեւ մյուս ազգերի։ Թողնենք սա իմիտի ռուսի դարդնա, անցնենք մեր դարդի։ Պյոտրը դեռ Հայաստան չեկած, ընդհանրապես չնվաճած, ընդհանրապես Հայաստանին չմոտեցած, Օսմանյան կայսրության հետ 1724 թվականի հունիսի 12-ին կնքում է պայմանագիր, որով Հայաստանը ճանաչում է ՑՄ Օսմանյան կայսրության անբաժանելի մաս։ Շատ ծանոթ է, չէ՞։ Ռուսաստանը ճանաչում է Ադրբեջանը, Պուտինը ճանաչում է Ռուսաստանը, ճանաչում է Ադրբեջանը։ Մասը ասում ենք, չէ՞, կարե Նիկոլն ենք արել, բա Նիկոլում ծառնա, ոչ մեկի, բա Նիկոլը ինչի է փռում ռուսական դրոշներով։ 6 ամիս պատերազմից հետո ինչի են Վագների սնայպերները Երևանի փողոցներում բոլոր տեղերը կանգնած։ Բայց իմ ինչի՞ չկան այդ Վագները սնայպերները։ Իմիջիայլոց այսօր էլ լուրա տարածվեց, Զանգին ասին քանի տեղ նկարած, որ ռուսական համազգեստով զինվորներ փռփռում են Երևանում եւ Գյումրիում։ Ինչու ոչ մեկ չի ստուգում։ Ինչի՞ չեն ստուգում։ Ինչի՞, զինվորը ունի ուղալնիցելի, չէ՞, թող կարան մոտենան ստուգեն, քաղաքացին չէ, ոստիկանը, ռազմական ոստիկանը։ Ու համարվում է, որ Հայաստանը Եվրո, Նիկոլը Եվրոպան է, տա։ Ոչ, Նիկոլը ամենալավ ռուսական ծառն է։ Ես ես մասին ասել եմ։ Գիտես Քոչանու Սերժին չի ներմուծած, որտեղ իրենք չեն պատկերացնում, որ այս կարգի կարելի է հանձնել, վերացնել, ոչնչացնել ու իրան սիրել։ Այս է ամենացավոտ մասը։ Իրենք ասում են, խիստ էլ կարելի է։ Իրանք մտածում են, որ իրանք գողացածով բանով
ժողովուրդը պետք է իրանց սպանի, բայց պարզվեց, որ դե պետությունը ոնց եղավ, Լևոն եկավ բոլորիս փողերը տարավ, 4000 անգամ ինֆլյացիա արեց, վերցրեց, ինչ արեց, վերցրեց խորհրդային միության թուղթը, ամբողջ խորհրդային միությունից այդ թուղթը լցրեց Հայաստան ռուբլին, հայկական փողը արժե զրկեց, մարդիկ տունը ծախեցին միակ ավելարան, հետո դա փոխեց մեկին 4000 փոխեց, հետո դա փոխեց մեկին 300, 7 օր հետո 1 դոլարը դառավ 300 դոլար։ Ու մնացած սեփական աշնորհում Լևոնը սաթալանեց։ Քոչարյանը եկավ սև թղթերով 100 միլիոնի դիմաց Հայաստանի ամբողջ ռազմական ամենի դիտական եւ ամենի չհանձնեց նրանց, պլյուս բոլոր հանքերը սեփականացվեց իր ամուր բանկերը, ժողովուրդը սննկացավ, եկավ Սերժ Սարգսյանը նրանց կլանի։ Արդեն նստեց մարդկանց սննդի եւ մնացած բիզնեսի վրա ու խփեց մարդկանց, մարդիկ երբ որ ստամոքսին ու գրպանին կպան, արդեն ստամոքսից դուրս էին գալիս, պետք էր մի մարդ, որ այդ բոլոր կեղտերը լվա եւ Արցախի հարցով ռուսների տված բոլոր փաստաթղթերը իրականացնի եւ գտնվեց ամենաանինքնասեր, ամենաանընտանիք, ընտանիքում հարգանք չունեցող, ոչինչ չունեցող մարդը, որն էլ իրականացրեց, արդեն մնացել էր ամեն ինչը պատկանում էր նրանց, մնացել էր մարդու օրգանը, զինվորը ու հողը, ու սկսեց ծախելու, բնականաբար բոլորը դիսկը։ Սա երկրի ցավալի դեպք։ Ու ռուսական հրամանը 100% կատարողը 120-150, որտեվ ենի ասում, այսքան ասաս, երկու հատ ավելի ա։ Դրա համար չեն կարողանում, Պուտինը դա պիրամիդայի գլուխն ա։ Ամեն մեկ իշխանավորներից գալիս են իր մոտ, ոնց որ եղել ա Հասկերտի մոտ, ես բացատրել եմ, երեխեքն էլ գտնվում էին հարկակարևորագույն գերիների Մերձ Մոսկովյան կամ Պիցերյան կամ Մերձ Ուրալյան մասում, կարևոր չի։ Գալիս են, ամեն մեկը ներկասում ա, ինչի եմ ընդունակ։ Ես ձեզ սա լուրջ եմ ասում, եթե որևէ մեկը կյանքում լսեք կռնել խոսակցությունը, ինչ ասեմ, դուք դոգին կասեք դու հրեշտակ ես, ոնց են խոսում իրենց ենթականների հետ, ես նույնիսկ չեմ էլ պատկերացնում Նիկոլին ինչ բառեր ասում Պուտին, ես տեսել եմ ում ինչ բառեր ասում, մեկին կամ մյուսին, բայց ես Նիկոլին չեմ տեսել, բայց պատկերացնում եմ, երևի միացնում են դոգին, նայում են, ասում են սրա 10 անգամից շատ է քեզ, հիմա ասա ինչ ես եկել, լուրջ եմ ասում, այնտեղ տիրում ա արաբը լուրջ, այսպես, իսկ ինչ վերաբերվում ա, ինչ ա լինելու մեր հետ, ես ամեն ինչը հերթով կասեմ ըստ հարցերի, Պյոտրի մասին դա ասեցի, որից հետո սկսվեց ռուսական քաղաքականությունը, տեսեք, ուղղակի անցանք մի բան, երբ որ Պյոտրը այդ հողերը ճանաչեց, չէ, ինքը չէր եկել Հայաստան, ինքը գտնվում էր Հայաստանից 226 կիլոմետր հեռավորության վրա, գրավել էր միայն Կասպիցովի շրջանները, ճիշտ ա, բայց ինքը ճանաչեց դա, ինչի վատություն արեց իր, բայց Մխիթար Սպառապետը որ հանեցին կինոն, չէ, նրա վերջի մասը խորհրդային միությունը չէր թողում, ասում էր պարտադիր պիտի ռուսը գա օգնության, այդ կինոյի վերջի մասը որ ռուսը գա, սա չի լինի, իրականում հայերը սպասելով որ ռուսները չեն գալիս միայն իրենց փողն են վերցնում, հուսալեկված հայերից մի քամսի հիմնականում արցախյան իշխաններից, այդ հինգի մելիքությունը, խամսեի մելիքության կամ հինգի մելիքության իշխանների մի մասը գնում միանում են ռուսական զորքին ու գնում են Պիտեր, դառնում են ռուս խոսացող, ոնց որ հիմա ցավոք սրտի Ռուսաստանի կամ Ամերիկայի կամ Եվրոպայի հայերի 95%-ն է։ Իրենք անուն ազգանունով դառան ռուս։ Բարսեղ Բեյբութով, Վալերիան Մատաթով, Լազարև, Արշակ Տերղուկասով, հա, բոլոր։ Եվ նրանք հետագայում օգտագործվեցին ռուսական կառավարություն կողմից, որպեսզի նվաճվի Հայաստան։ Նվաճվելու համար հայերի արտահոսքը խրախուսելու եւ կատարեցին երկրորդ շտամությունը։ Եկածինան, երբ որ գրանցեց Ղրիմի խանությունը, Ղրիմի խանության 35%-ը բնակչության հայ էին, 30%-ը թաթար էին, մնացածը բուլղարացի, հույն եւ այլն։ Եվ ուկրաինացի, այսինքն ուկրաինացի, ասենք ես ասեմ ռուսին, որ հասկանա, քանի որ ռուսն ու ուկրաինացին դրանք տարբեր բաներ են։ Եվ ինչու է պետությունը կոչվեց Ռոսիա, всегда Ռոսիա, Կիև, Ռուսա։ Դա արդեն հարցի մյուս կողմն է։ Քանի որ իշխելու համար պետք է նոր անուն, նոր իշխանության, նոր ձևով եւ հետագայում այդ ռուս բանը, որպեսզի կործանային էթնիկ ռուսին ժողովրդին, դրա մեջ մտնում են սլավոնյա մնացած մաքուր ցեղերը, քանի որ հոգեպես վերացնելու բոլորին ինքը ստեղծեց այդ պետությունը։ Տես, սպանում ես տերերին, վերացնում ես բոլոր պատմության գրքերն ու արտեֆակտները, բոլոր թագավորների նկարները, բոլոր ունեցվածքը։ Եվ դու հիմնում ես նոր պետություն, եւ վերջապես Պյոտրի սատանիստական պայի մասին ես կասեմ, որ բոլորը կարող են ստուգել Ռուսաստանում։ Պյոտրի սարկածից հետո բոլորը թաղվում են Պիցերո, չէ՞, Պետրոպավլովսկյան։ Եվ ո՞նց է թաղված այնտեղ լինում։
da ենք սատանիստական սեկտաների ծեսնա, որը հետագայում ես տեսա, նաև այլ ուղղվածությունների մեջ գաղտնի եղբայրությունների։ Օրգանները հանում են, բերում են ներքին օրգանները, թաղում են, մարմինը եսին որտեղ են պահում, բերում 8 տարի հետո կամ 8 ամիս հետո միացնում են իրար, սա ոչ մի քրիստոնյական ծեսի մեջ չկա այսպես։ Եվ այսօրվա դրությամբ ու զարմանալի է, որ միայն Եմելյան Պուգաչովի, որ ասենք Պավել III-ն էր, որն էր Պյոտր III-ն էր, Պուգաչովը, որ միշտ այդպես էր հանդես գալիս, որի մասին այդպես էլ ճշմարտություն է բացատրել, չի երևացել, միայն վերցնենք այն ցարը, որը Մաքրուսով նրան են թաղել Մոսկվայում։ Հարց. Ինչի բոլոր ռոմանովները թաղվել են նույն սատանիստական ծեսով Պիտերում, միայն մեկը, որ իրեն ռուսեր համարում, թաղվեց Մոսկվայում։ Ու Գագիկ ջան, ոնց որ այդ ժամանակվանից կառավարության գլխին ով եղելա, ինքը ոնց որ թե Լենինը, թե Ստալինը, ինքը հենց մասոնական Մալթյան օրդանի ջրուտական, այո, բոլոր ռոմանոտների դոշին կամ Մալթյան օրդեն, տես հասարակ բան, Սուվորովը գնաց, հասավ, պատմությունը լրիվ խեղաթյուրված է, հասավ Փարիզ, գնաց, ինքը հաղթեց, հասավ Փարիզ, մի միլիարդ կոնտրիբուցիա, մուծեց եկա, այդ նույն բանն է, ոնց որ Ալիևը Ստեփանակերտ մտներ, բոլոր հայերին հանել մի միլիարդ, երկու միլիարդ թողտար ու ինքը գնա։ Դա հաղթանակեր թե չէ։ Կամ ինչի Նապոլեոնը եկավ Մոսկվա, հետ գրավելու համար չէր եկել։ Եթե գրավելու համար էր եկել, դիմադրեք, դուք ինչի քաղաքը բառացիք։ Որտեվ Ալեքսանդրը նրա Տիլիսիտի պայմանագրի ժամանակ քցել էր, ինքը եկավ ստանալու։ Բարսա։ Իսկ հետո Եվրոպայի ընդհանուր արդյունքում տվեցին և ֆրանսական նշանավոր դիվանագետը, որը այնպես արեց, որ Ֆրանսիայի ոչ մի բանը չկործրեցին, իհարկե հետո Նապոլեոն արդեն գժված իր հիմարությունից հետո կործրեց գաղութների մի մասը երկրորդ պատերազմի ընթացքում, որ արդեն կղսուց եկավ Էլբակասի։ Դա ուրիշ է, իսկ ռուսական կայսրությունը ինչ արեց, վերցրեցին Ղրիմի հայերին, բռնի արտագաղթեցրեցին Կրասնոդարի, Ռաստովի և մնաց սկզնակաշրջան Ռաստով, նոր Նախիջևան, որպեսզի հետո այդ հայերից ստանան այն ուժը, հատուկ ծառայությունները, որը պետք է գա Վրաստանը, Հայաստանը, ոչ ցուցադրաբար ազատագրի, բայց գրավի սարքի մարս։ Տես, Խամսայի մելիքությունները վերացրեցին, տեղը ոչինչ չեղավ, ռուսական մարս։ Հասարակ բան, մենք ունենք անկախ իշխաններ, ինչի դարա մարս։ Ձևական մի հատ հայկական մարս արեցին, ընդամենը, ու մի քանի տարետո վերացրեցին։ Եվ Եկատերինան այդքան բերելուց հետո ես մասին շատ եմ ասել, շատ Թուրքիայի եղբայրական ինչ գնաց։ Նրանք բոլոր Կրասնադարի, Ստավրոպոլի, որը Չերքեզյան, Ռաստովի հարավային մասի, Չերքեզների կոտորած արեցին, Չերքեզներին ուղարկեցին Թուրքիա, ասիկա որը Թուրքիայի մոտ էր, Չերքեզներին հայտարարելով Թուրքիայում ռուսների հետ, որ ձեր մեղավորը հայերն են, Չերքեզները սկսեցին Թուրքերի հետ հայերին կոտորել, հայերը ծովի վերանից ամբողջ ամշենը փախավ հելավ Կրասնադար։ Ինչ եղավ, իմ մոտի հողերը Չերքեզներից ազատում եմ հայերը ապրեն իմ ենթակայության տակ, քեզ մոտի հողերը ազատում ես հայերից, եղեռնես անում, բերում բնակեցնում ես քո մամիտականը։ Ու այս քաղաքականությունը դեռ շարունակվեց։ Ռաստովը նոր Նախիջևանը սարքողով էր։ Գեներալին չարծատագործանա, բա ո՞նց է դարը Սերեբնյանկով։ Ինչի՞ պիտի Սերեբնյանկով դարը Սերեբնիկովա ինչա։ Ուստի շարունակա և վերջապես Հայաստան գալուց ո՞վ էր կատարում, ինչ խայտառակություն բերեցին Հայաստանի ու Վրաստանի կողմից։ Այդ պատմությունը ամեն ես պատմելուց սարսռում եմ։ Փետրվարի 1-ին էր, թե երբ էր, որ մտնում է Վրաստանը, կարծեմ փետրվարի ձմեռցու, փետրվարի 1-ին, թե հունվարի 1-ին, ինչև է ձմեռ, փետրվարի 1-ին ոչ։ Պավելի հրամանով մտնում են իրական նվաճում, ոնց որ արեցին Արցախում, ոնց որ Հայաստանը, ոնց որ խփին Վազգենը։ Կարճ պատմեմ էդի սարսռը։ Ուրեմն, քանի որ Թիֆլիսի բնակիցը հիմնել են հայերը, մինչև 1927-ի Թիֆլիսի բնակչության 80%-ը հայեր, ինչպես նաև Անգորա քաղաքի, մինչև 1935-ը Անգորա քաղաքի 90%-ը հայեր, հետո դարա Անկարա ու Թուրքական։ Ոնց որ թուրքերը մի տարի փոխում են, դեպիլները գիտեն իրացնա։ Շուշի տարքն է Շուշա իրացնա, Նախիջևան ասնա, Նախիջևան իրացնա, կատարյալ դեպիլություն։ Ոնց իրան քոչվորը գնան, տեսա քոչվորը մնացել։ Հիմա ի՞նչ են անում։ Ինչա կատարվում, ո՞նց անում։ Գյորգևսի պայմանագիրը, որ արդեն կնքել են տալիս Վրաստանին թույլատրել են անում, իրենք նաև գաղտնի պայմանագիր ունեին, որ այս մասը պիտի վերցվի, թուրքերի հետ խոսում են։ Ճիշտ է, թուրքերին էր պատկանում մի մաս, բայց պատերազմական արդյունքով անընդհատ խախտում էին։ Դրա համար Վրաստանի պայմանագրից հետո կնքվել է 1783 թվականին, եթե չեմ սխալվում, բայց երկիրը վերցրել են 1801 թվականին։ Ինչի՞։ Որովհետև շատ հետաքրքիր բան կատարվեց։ Այդ ժամանակ Հիրակլի վերջի վրացի թագավորը ծանր Հիվանդ էր, նա ուներ երկու կին, առաջի կնոջ անունը Դարեջան էր, որդու անունը Ալեքսանդր։
ըստ ազնվական տոմի իրականության պիտի անցներ այդ իշխանությունը բնականաբար Ալեքսանդրին, բայց քանի որ հայրակին ամուսնացել էր մի երիտասարդ աղջիկ, այդ նրանից ուներ փոքր տղա երեխա, եւ այդ աղջկան շատ էր սիրում, այդ տղան էլ ավելի էր գնահատում, ուզում էր որ նա լինի երկրպագավար, պարզ է, եւ վերջին պահին որ Հերակլին պիտի արդեն հոգեվարքի մեջ ա, ռուսական զորքը մտած է նելու Թբխիս, Թիբլիս, այսինքն այսպես ասենք, լավ, եւ այդ Ասիայում ինչն էր իշխում, Ասիայում իշխում էր թուրքերի, պարսիկների, չէ, ջարդել, մորդել, փշրել, տեր իրավունք ունի ձեզ կախի եւ այլն, եւ այստեղ գործում ա ամենահետաքրքիր դիվանագիտական չէ տականքության ձևը, որ հայկական եկեղեցու նոր Նախիջևանի թեմի կողմից ուղարկված ղեկավար թե առաջնորդ Հովհաննես Սարգսյանը կատարում ա մի հրովարտակ, բացում ա եւ կարդում ա Մեծն Պավել Կայսրի կողմից բոլոր քրիստոնյաները այսօրվանից արևելքից գտնում են նրա բարձր սիրաշարության տակ, մենք սիրում ենք, մենք պահում ենք, մենք ձեզ սիրում ենք, դուք մերն եք, չենք թողնի պատյասխանես, նրանք ասում են մորթենք է տեր պտի լինես, կնկատե մորթենք, բռնաբարենք, դու հնազանդես, այստեղ գալիս ա դու լավն ես, դու մեզ հավասար ես, պարզ ա, ու ժողովրդին ստիպում ա որպեսի ավելի ռուսի աշկի ներեւա նախ պոստ ստանա, այս այլանդակ եկեղեցական ֆիկտիվ ինքը լինում ա կայսրական գաղտնի ծառայության գործակալ, չոքած փետրվարի 1-ին ձուն առատ, չոքած այդ հավլաբարով Թիբլիսի կենտրոնով, եթե չեմ սխալվում, գնա Ղոջավանք կամ որևէ հայկական բան, եւ այդ ժամանակ որ արդեն հրովարտակը պիտի կարդացվի, մինչեւ այդ ինչ ա լինում, Հրյակլին հոգեվարքի մեջ ա, բերում են ռուսները թուղթ են տալիս, որ ստորագրի, որ Վրաստանը ցմա դառնա ռուսական մարզ, վերջ, չկա Վրաստան, պատյասխանը պետությունը այդքան տարի հայերը, վրացիները միացան, հայերը ավելի շատ էին, պայն որպես թագավորություն, ռուսները մտան, թուղթը տվեցին, հենց որ թուղթը ստորագրում ա, Ալեքսանդրն ու Դարեջանը հասկանում են, որ հեսասպանություն ալնելու պալատի մեջ, իրանք միանգամից փախտում են ու ինձ զորք ունեն, միանում են Պարսիկ Աբաս Միրզային, պալատի մեջ մնացած այդ երիտասարդ կինը գրկի երեխու հետ, ռուսական զորքերը մտնում են ներս, կանոչը սրախողով են անում, երեխուն ասում ա գցում են օդ ու սվիններով կտրտում են, կտորները երեխուն տնում ա գետի, ու դրանով վերացնում են Վրաստանի պետություն։ Արա դե սրանք էլ ինձ արդեն զզվծրեցին, արդեն 3 ամիս ա ռեմոնտ են անում, տղեկ ջան, կոմպլիմենտացե փովրը։ Ой, սա արդեն ես հասկանում եմ, սա արդեն ուրիշ բան։ Սիրով տեղեկացնում ենք, որ Դմիտրովկի բուխտայում բացվել է Պիտոնի կանանցի մասնաճյուղը։ Այստեղ կարող եք գտնել հանրային բրենդերի լյուքս կոպիաները, բոթասներ, կեդեր, լոֆերներ, սումկեր, գոտի, գլխարկ, մի խոսքով միայն նորավոշ տրենդային տեսականի շատ հարմար գներով։ Նույնը կատարվեց հայերի հանդեպ։ Երբ որ ռուսական զորքը մտավ, դրանից առաջ Երևանի պատերազմից առաջ, Աբաս Միրզան զորքով եկավ 60,000-անոց, եկավ հասավեջ միացին, կոշիկները հանեց, մտավ վեհապարի ձեռքը համբուրեց ու թողեց գնաց, ռուսական զորքերը մի քանի ամիս հետո, երբ որ գրավեցին Էշմիածնին Երևանյան խանությունը, Էշմիածնի ամբողջ ունեցվածքը թալանեցին տարան Ռուսաստան, իսկ ընդհանրապես մինչև այսօր Էշմիածինը թալանվել է 6-7 անգամ ռուսների կողմից, ես ազգության հետ չեմ էլ կրկնում, Ռուսաստանի Սիբիրում գյուղի ապրող մարդը սա հետ կապ չունի, ես որ ասում եմ Ռուսաստան, դա նույնի կատուն եմ ղեկավարական թիմ, եւ այստեղից անընդհատ սենց շարունակի, եւ վերջապես ռուսները որ եկան, հայերը ապրում էին 620,000 քառակուսի կիլոմետրի վրա հայկական, եւ մնացած ոչ հայկական բնակավայրերի վրա ամբողջ փոքր Հայաստան հայերը շատ էին, ռուսները եկան, այնքան բզբզեցին, կոտորած, սարկեցին, կռվացրեցին, Հայաստանի տարածքը 618,000-ից դառավ 29,000 այսօր, Նիկոլնել նվիրել արդեն 500, և հայերի թիվը դարել այդ տարածքում 3. Հիմա հարցն է, հաջորդ հարցը, այս որ կատարվեց այսպես, անընդհատ ռուսների կողմից, որևէ մեկը չի բարձրացնում բացի ինձից Բաբերթի եղեռնի մասին, որ ռուսներ են, ինչ ա նշանակում եղեռ, եթե դու վերցնում ես միազգին, սպանում ես ուղղակի նրա համար, որ ինքը այդ ազգին ա պատկանում, դա նշանակում ա եղեռ, ուզում ա 10 հոգի սպանես, ուզում ա 50, էլ չեմ ասում մի քանի հազար, եթե ուղղակի սպանելես, որ այդ ազգին ա դա, Բաբերթը, քանի որ սահմանային քաղաք էր, այսինքն ռուսական զորքերը մինչև Բաբերթ 1001-ի ասում, մի քանի պատերազմի ընթացքում նրանք եկել են, գրավել են Բաբերթը,
հայերը պաշտպանել են, դե սկզբից եկել է այդ հայախոս ինֆորմատորը, ասել է պաշտպանեք լավ կլ։ Պաշտպանել են թուրքերի հետ պայմանագիրը կնքել են, Բաբերտը թողել են։ Թուրքերը թրերը առել, մտել են Բաբեր, սկսել են կոտորել։ Ոնց որ միշտ ա եղել, ոնց թե դուք մեզ ինչի դավաճանեցիք, լավ ապրում։ Եվ մի անգամ ա լինում, որ Բաբերտի հայերը, տեսնելով որ իրեք անգամ ռուսները կոտորել են տալիս, ասում են, այս անգամ որոշում են թուրքերը մինչև վերջ կանգնեն, ինչ ուզում ան լինի, որ հետո չկոտորվեն, հաշվեն քաղաքի վրա հարցերը։ Ռուսները հարդ մեծ շտուրմով քաղաքը գրավում են, թուրքերին չեն կպնում, հայերին դնում սկսում են կոտորել։ Այս ինչա։ Անձնական թշնամություն։ Բայց ի՞նչ չեն սիրում տենց։ Չեն սիրում, որովհետև իրանց մեջ ջրդական ուղղությունը մտա։ Չեն սիրում, որովհետև ոչ մի ռոմանովյան կայսրի ու մինչև այսօր ռուսական ղեկավար էթնիկ ռուս չի։ Գերմանական դինաստիայի, չէ՞, Կատերինա ֆոն դեր Հոլշտայնսկի, եսին Կարլե ֆոն Էսինչ, Հոֆման Պուտին եւ մնացած այդպիսի բան։ Եվ մնացած չէ, ասում են, որ եվրեի Մենդել Լավրովի ստից Հորքալանդարյան ազգանունի իսկական հրեական, Ստալին, Տրոցկի, Լենին եւ մնացած բոլորը շարունակաբար, Բերիա, այսինքն երբ որ եկել են հայերի հրեաների թշնամանքը հայանտեպ, եկել է դեռ մի 5-10 000 տարի առաջանից, 5 հաշվեն, քանի որ Իսրայել բառը նշանակում է ի ծառայել, ծառաներ հայերի, Հայկոսի հողի եւ Եգիպտոս գնացածների վրա, ծառաները, որոնք իրենց էին վերցրել, եւ հրեական ազգություն չկա, եթե որևէ մեկի DNA-ն վերցնես, իրանք չունեն, այնքան խառնացին են, իրանք առևտրական մարդասպաների խումբ են, ոնց որ ցանկացած կրիմինալ կլան, որի մեջ ոչ կրոն կա, ոչ ինչ որ հասկացություն կա, ոնց որ մասոններն են։ Նույն վիճակն է, տես, մասոնների մեջ կրոն կա, չէ, ասում ա կրոնը ազատ է, կրիմինալների մեջ, գողականների մեջ կա կրոն, չէ, ճիշտ բխա, չէ, սենց են ասում։ Նույն հիմունքն են, չէ, որ գողական ինստիտուտը, գողական ստուգանն էլ այդ համակարգը ստեղծեցին հրեաները, Սոնյա Զալատայա Ռուկան, որը եկել է Սոնյա Սոլոմոնեին, եկել է Լեհաստանից եւ եկավ հենց Օդեսայում։ Եվ ինքը դրեց ապշակ, գողական, եւ այս բոլոր բառերը, լավ է, ապշակ, գողական, բան, այս բոլոր բառերը, դրանք իդիշով է, այսինքն աշկենաս հրեաներով, եվրոպական։ Այս բոլոր բառերը լրիվ իրացովա, շիզո, սիզո, բոլորը պատկանում է հրեական խոսքերը, սրանք բոլորը։ Բլատնոյի, չաշանքում Բլատնոյի։ Բլատնոյի գերմաներեն, քանի որ այդտեղ աշկենազների լեզուն, եթե լսես, 80% գերմաներեննա, դե հրեաները այդտեղ ծնված են։ Բլատը դա պլատ բառնա գերմաները, որը նշանակում է թուղթ։ Իսկ այն տղեք, ովքեր եկան, որ արդեն այն սովից հետո տալոններով էին ամեն ինչ տանում, պլատ, թղթով, չէ՞, գողանում էին, տպում էին, չէ՞, դա նշանակում պլատնոյ, շատ պլատ ունի։ Կրիմինալներ էի անում, սովորական ժողովը չէր անում։ Ուսած տարբեր պատմություններ։ Գագիկյան, ուզում եմ, քանի ժամանակ կա Վատիկանից էլ էլի խոսանք, ես ուզում եմ հասկանալ քո կարծիքով Վատիկանը սրա մեջ ինչքանով կա, նկատում եմ Նիկոլին բերելով այդ բանի մեջ, էլ ինքը կա չկա, ու հասկանում եմ, ես էլ եմ համաձայն, որ ռուսի Դաբրոյովան Նիկոլն եկել, բայց ես մտածում եմ, ոնց որ իմ կարծիքով վշոտիկի Սերժը խրվելով Վատիկանի մեջ, Նիկոլինը դեղ, այս քո կարծիքն եմ ուզում լսեմ։ Ուրեմն ասեմ, նախ Վատիկանը, որպես ինքը Վատիկանը, կյանքում Հռոմի Պապը, այսպես սկսենք, Հռոմի Պապը կյանքում քրիստոնյա չի։ Բոլոր Հռոմի Պապերը էթնիկ հրեան, իրան քրիստոնյություն շատ։ Շատ։ Վատիկանը ստեղծվել է շատ արագ, ասեմ, Վատիկանի այդ ամբողջ միությունը ստեղծվեց, ինչի Հռոմը կործանեցին, ինչի գնացին Ֆրանսիա, ինչի հետ եկան, այս ամբողջը երկար պատմությունը, կարճ-կարճ ասեմ, որովհետև երբ որ սկսեցին ջուդական այս ուղությունը վերցնել մեր Աստվածաշունչը փոխել, չէ՞, իօկուտ իրանց։ Ինչին է նա մեջ մենակ հրեայի անունը, կամ Մակեդոնիայի անունը, որը ծիծաղելի ընդհանրապես կապ չունի, ու այդ թվերին չի համապատասխանում, հայերի մասին մի տող չկա։ Մի հատ արարատ ակրած, բայց ոչ այն։ Եվ անունները բոլոր գետերի փոխված են։ Թուրքի պես, չէ՞, թուրքերա, չէ՞, տենց անում։ Շուշին վերցնում է Շուշայի ասում։ Չէ՞, Նախճավան, Բագարան քաղաքի միջալոց, ոչ թե Բակուրակերտ, այդ դեպիլությունները ես էլ եմ կրկնում, անընդհատ ասեմ, Բակուրակերտ քաղաք չկա այնտեղ, որտեղ երբ որ ասում եք Բակուրակերտ, դուք այդ քաղաքը փոքրացնում եք, սարքում եք 190, 160, 170 թվից,
այդ թվից քաղաք չկա։ Իրական քաղաքի անունը Բագարանն է, որը մինչև 1026 թիվը կոչվում էր Բագու, թերթերը բացեք նայեք։ Բագին Բագարան քաղաքն է Երևանդունիների ժամանակներ։ Այս թողեք եւ մնացածը։ Հռոմի Պապը իրենց պետության, իրանք որեկան իշխանության, իրանք ոնց փորձեցին։ Եկեղեցուն ոնց դարավ Պապ, հենց իրենք վերցրեցին։ Բանն այն էր, որ իրենց կլանով, որոնք պիտի բերեին արևմուտքը սարքեին ավելի քրիստոնյական, չնայած առաջինը հայեր ընդունեցին, Կոստանդինոպոլիսը դարձավ քրիստոնեության տեղ, Կոստանդինոսը բերեց 317 թվականին, եւ որպես հաղթանակող կլան եւ ուղեղ լվացող կրոնական միություն, այսինքն ոչ մի կրոն չէր ասում, չբանանես, չդավաճանես, չխոսասես, չանես ու չասես, չէ, բոլոր կրոնների չէին անում, աստվածներ այդ կրոնների մեջ հանցագործեին, ում ինչ ուզում անում էին, ում կնոջ ինչ ուզում անում էին, ում երեխան ուզում անում, մորթում էին, աստված ճիշտ է, ճիշտ է, զոհեր տվեք, միայն էստեղ չկա։ Եվ այդ կրոնի մեջ հայերը, քանի որ կյանքում չեն եղել ստրկատել, հայերը ստրկ չեն ունեցել, հայերը ավատատիրական պետություն ա եղել երկրագնդի վրա։ Իրանք հայերի վրա հռոմեական կողմը արդեն այնտեղ մնացած այն ջուդները, որոնք սկսեցին քիչ-քիչ հայերին Եգիպտոսնել էր հայկական Ռամզեսները եւ այլն, հայկոսները գնացել էին, այդտեղներից քիչ-քիչ հանելով եւ հենց Երուսաղեմ քաղաքը, որը հայերեն ասում են Սաղը թուրքերեն բառը, Սաղը թուրքերեն չի, Սաղը հինը հայերենա, որտեղ Երուսաղեմ, ինչ են ասում ջուդները, Երուսաղեմ, ճիշտ հայկական ձևով Ել ու Սաղեմ, Քրիստոսի տեղն է, Ել տես ես Սաղը, բարձը ես ամբողջից հետո իրանք որ արդեն դրեցին այդ Հռոմի Պապի համակարգը ստեղծեցին, պետք էր որ իրեն Կոստանդինոպոլսի հետ հակաճարեն, որովհետև իրենց պետք էր իշխանություն բոլոր քրիստոնյաների վրա, իրենք արել են ընդամենը 14 խաչակրած, ավելի շատ խաչակրած, 14-15 խաչակրած արշավանքներ, որով աշխարի բոլոր ազգերին ոչ թե համոզելով են սարքել, թրով սպանելով, կտրտելով Կիևում, Կիևի կեսը խեղդել են Դնեպրի մեջ, ով չի համաձայն, էլ չասեմ հյուսիսային ազգերին եւ այլն։ Ինչեւ է, քանի որ սկսվեց այստեղ Հռոմի Պապը հռոմել, թուլացել էր, գնացել էր, նրանք տեղափոխվեցին Ֆրանսիայի տարածք։ Ֆրանսիայի տարածքից հետո իրանք ստեղծեցին խաչակրած արշավանք, հայտարարեցին իբր գնում ենք Քրիստոսի գերեզմանը գրավենք, բայց քանի որ Ալեքսանդրիայի գրադարանները այրվել եւ մնացած շատ գիտություններ, ալքիմիա եւ այլն, որի միջալոց արաբերեն բառը ալքիմիա, նույն քիմիան, հա, վերցրել են իրեն ձեռքը ինֆորմացիան եւ դյուտերը եւ ոսկու ստանալը եւ տարբեր քիմիական բիոլոգաբակտերիալ զենքերի ստանալը, որը օգտագործվել Ժան Տախտի եւ մնացածի դեպքում աշխարհում, այս մասին ես շատ եմ խոսել հավասար ժամանակահատվածներում, տարբեր մայրցամաքներում, այս ամբողջից հետո իրենք այն վիճակին ստեղծեցին, արագ եմ ասում, այն վիճակին ստեղծեցին, որ ստեղծեցին խաչակրած այն խումբը, որը հատուկ ծառայություն ուներ, 9 հոգանոց հատուկ ծառայության աշխարհագրագետներ էին, որոնք խաչակրած զորքերի հետևից եկան եւ մտան իրենց հայտարարած իբր Սողոմոնի տաճար, հələ դի հայտնի չի Սողոմոնն ասարքեթ է չէ, ջուդական, եւ այնտեղից իբր պիտի գտնեին խորթավոր ընթրիկի ոսկե գավաթը, որը ուժը, սա միստիկա է, իրականում իրենք մտել են այնտեղ, պահված ոսկիներ կա, որի մասին տեղյակ են, եւ ըստ երևույթին տարել են 90 կիլոգրամ ոսկի, 9 հոգով, 90 կիլոգրամ ոսկին այդ ժամանակներում հսկայական թիվ էր, որտեղ այսքան ոսկի դուրս չէր գալիս, պարզա, եւ այդ 90 կիլոգրամ ոսկով իրանք ստեղծեցին մի բանկային լոմբարդային սիստեմ եւ խաչակիրներով, որը առաջի բանկային սիստեմներից մեկ էր, ինչ էր անում, դու ասենք կռվում էիր, որևէ արաբական քաղաք գրավում էիր, կամ գյուղ, կամ հարուստի թալանում էիր, դու ասպետը ստանում էր, ասենք 100 ոսկի, 100 ոսկին, որ ճանապարհին ինքը տուն գրար Եվրոպա չթալանեն, 100 ոսկին թողում էր Երուսաղեմում, գալիս էր, ասենք տոկոսներն է 70-80%, գալիս էր Հռոմ կամ գալիս էր Փարիզ, ստանում էր 20 ոսկի, բարձր, առաջի բանկային սիստեմը, հետո այդ բանկային սիստեմների վրա արդեն ջուդների ներառելով փոխեցին երկու քաղաք պետություն, որոնք մինչև այդ իրենցից ոչինչ չեն ներկայացնում, ընդամենը Ճալիչ, Վենետիկ եւ Ջենովա, որոնք միջայլոց ամենամոտիկն էին Կիլիկիայի հետ, եւ զարմանալիորեն Լևոն 6-րդը գնալուց իր 60 տոննա ոսկին եւ երբը տվեց, որը մեծ հանդիսությամբ ընդունեցին Վենետիկում, եւ սրանք ինչ արեցին, սրանք հետ գալուց, որ պիտի գնային իբր Քրիստոսի գերեզմանը գրավեին, մարդկանց, որոնք իրոք քրիստոնյա էին, այսինքն քրիստոնյաներին սպանում էին, որ ջրդների ծրագրերը իրականանան, հասկանում ես, ես հայտարարում եմ, որ ես ինչ ասեմ, ես հանուն ջհուդի եմ, ժողովրդի ջրդները հավաքվում էին կոմ, ես տանում եմ իրան օրինակ Ադրբեջան սպանելու, որ Հայաստանը ազատագրվի, նույն վիճակ, պարզա չէ,
Ես էլ այսպես է, Քրիստոնյան էր գնաց է գերեզման ազատագրելու, բայց իրականում ինքեր կեղտոտ ճանապարհն էր տանում։ Ճանապարհին գալուց ես շատ արագ եմ պատմում։ Նավերը, որոնք տրամադրել էին ճենովացի խաչակիրների, կեսից ասում են նավի փողը պիտի տակ կամ սոված ենք փողում, ձեզ ուտելիք չկա։ Եվ ասում է, բա ինչ անենք, ասում է, մտեք Կոստանդինապոլսը, ավերեք գրավեց։ Հսկայական զոր Կոստանդինապոլսի վրա։ Բոլորը մարդակեր չէ, որ խաչակիրները հավաքվում էին ոչ թե լավ մարդկանցից 90%-ը մարդասպաններ, շարլատաններ չէ, ըտենց էր, ըտենց էր հավաքվում։ Եվ երբ որ իրանք կոտորեցին և հենց Կոստանդինոպոլսի հետ ճանապարհի վրա մաքսային տեղը ստացան վենետիկցիների տունը մի քանի հեկտար, և դրանից հետո արդեն քիչ-քիչ թուլացավ բյուզանդական կայսրությունը, իրենք արդեն սկսեցին ազդել ուղափար եկեղեցու վրա, նախ իրենք կոտորեցին ուղափար և առաքելականը, մինչև այդ այդպես բան չկար, որտեղ հին եկեղեցիները հայկական, ղպտիական, նուբիական և եթովպիականը մի գծին են պատկանում։ Իրենք մեծ են ճանաչում հայերին, ավելի շատ։ Եվ այս եկեղեցիներից հետո իրենք կոտրեցին ուղափառը, որի ուղղությունը հետագայում պատրաստել են Ռուսաստան։ Եվ Ֆլորենտինյան պայմանագրով այնպես արեցին, որ ուղափառը ու սկսեցին լավ կոտորել, այնքան թուլացնել, որ գրավեցին քաղաքը թուրքերի միջայլոց, որոնց իրենք էին ֆինանսավորում, չէր կարա 400,000 քոչվոր այն ժամանակ ընտանիքով, բանով, այդ իրաց ցեղերով, ձիով ամբողջ փոկրասյան գրավել։ Չէ, ֆիզիկապես չի կարա, 400,000 մարդ է, չի կարա, չի մեռնում ինքը, լավ, իրա դեմ այդքան պայքարում էին, մի հոգի չէր մեռնում, հսկայական կայսրությունը կռվում էր, չէին մեռնում, այս ամբողջը սուտ էլ պատմությունը խառը նենց են լղոզած գրել, որ խելացի մարդը մտնում, հասկանում է, որ իրար չի պրտում։ Եվ այս թուրքերին, որ իրանք վերեցին արդեն գրավեց, բնականաբար նրանք երրորդ Ռոմը պիտի սարքեին, որի եւ իրանք այդ ժամանակները արդեն եկել էին Ռոմ, չէ՞ որ Ռոմի քանդվելուց հետո հետ եկան Ֆրանսիայից։ Եվ Ռոմը երրորդ սարքվեց, Ռոմանովա, Ռուսաստանը, Մոսկվան երրորդ Ռոմ։ Դրա համար էլ չնայած պալեոլոգների ընտանիքը վերացրեց Հունաստանը դինաստիան, միջալոս նրանց մեջ մի քանի հայկական գեն կար, մի հատ է ջուտ, վերացրեց Հունաստան, իրանք հույնեին, մի քանիսը հայ, մի հատը ջուտ, հույնեին, բայց նրա փոխարեն պալեոլոգները երկար ժամանակ կառավարեցին Մոսկվան, Կիևյան Ռուսիա և մնացածը։ Այսինքն էս էլ է Ռոմի պապի ժամանակ է, ու Ռոմի պապը նաև իրենց սեկտաները, որոնք ստեղծեց, տամպլերները, ասենք տաճարականներ, Թեմպլ բառնա, ասենք իլյումինատներ Գերմանիայի հետական, մասոններ Անգլիայում և այլն, ինչ անուն ուզում են դնել, վարդագույն ասպետի միություն և մի շարք բաներ, Մարտիան օրդեն, սա պապի ձեռքի տակ խաղաց, բարձր, և ամբողջ այս էության մեջ էլի խաղաց նույնիսկ այն բանը, երբ որ մոնղոլները քրիստոնեություն ընդունեցին հայերի ձեռքով, հիմնական մոնղոլների խաները, այս մասին կա, որ Հայթուն թագավորը Կիլիկիայի գնում է Կարակորում պայմանագիր կնքելու, որ Կիլիկիային վնաս չտա, ինքը տեսնում է Մանգումեց խանի երեխան ընդնավոր է լինում, բացում է ինքը հազարատողյանը կարդում է հայերեն ու երեխան բուժվում է, ու Մանգուն ընդնավորում է տեղում, ոչ մեկ չեն կարող բուժում, ոչ մի շաման, ոչ մի ռուս և այլն տեղաբույժ, ով չի բուժում, գլուխը կտրում են, բայց թագավորը բուժեց, մա այդ ինչ արել, ասում է, ես քրիստոնյական գիրք կարդացի, աստվածաշունչ, ու Մանգուն ընդունում է քրիստոնություն և հրովարտակ ուղարկում, որ մոնղոլական զորքերը ամբողջ Հայաստանի և ոչ Հայաստանի տարածքում, արևելքում պիտի պաշտպանեն հայերին, ու իրոք այդպես էլ լինում էր, մոնղոլական զորքերը հիմնականում պաշտպանում էին հայերին բոլոր կրում։ Միակի հետագայում, երբ որ մամլուկները արդեն Բեյբարսը, մնացածը հաղթեցին, ուրիշ ձև ստացվեց, ամենայն դեպս էս էսպես։ Իսկ Ռոմի պապը նույն ձևով սարքեց բոլոր պատերազմները, միայն այն բանը, որ Ռոմի պապը կապ ունի Հայաստանի և մնացածի հետ, ես ես նախնական մեր կատ, թե չէ որ պատմեմ երկար։ Ոչ թե Սերժ Սարգսյանը արեց դա, ինչ-որ որ միշիկին դրեց, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ինչ ասեմ ձեզ, Հռոմի պապի չափանիշներով աշխարհի վրա մի քանի մարդ կա, որ կարի այդ գործը։ Միայն մեկ բան ասեմ ձեզ, հերիքա, Հռոմի պապը 1921 թվից հետո հայա Բաքվի նավթի, 70-30, միայն այդ պայմանով Անգլիան զորքերը հանեց բա, որ Հռոմի պապի մինչև այսօր փայտան, դրա համար Արցախի համար Հռոմի պապը լուր, Հռոմի պապը շնորհավորման մեդալը տալիս Ալիևին, Ալիևը պարբերաբար նորոգվում է Վատիկանին։ Գագիկ ջան, իսկ մենք ինչ կարանք անենք, որ այս դրությունից դուրս գանք, ժողովուրդ ասեմ, թե ես ասեմ, թե դուք, այսինքն մենք ինչ ես ձերությամբ ինչ կարանք անենք, որտեղ ամենակարևոր հարցն է միշտ էլ ինձ, բա մենք ինչ անենք, քեզ էլ պետք է շատ են հարցնում։
հարցնում են։ Ուրեմն ասում էլ է, մարդկա չի հասկանում, ասում է, բալա, հիմա ինչ անեմ։ Գիտեք, չի ասում ժողովուրդ, որ հարցրել եք, սարսափի անեք, տակը գրմա, ա տենցա չհասկացա, ինչ անեմ։ Ու մի 5 անգամ դի մարդը զգացվա, որ իրոք չի հասկանում, էլի ոչ թե ձեռը անում։ Ամենաառաջի բանը գիտես, որ նա այդ կարճ։ Տես, ամենաառաջի բանը մարդը իրա մեղքի ընդունել։ Տեսեք, մեր երկրում ում հարցում ես, ղեկավարներից է դա եկել, դերվասկի սփնականաբար ռուսական ծերից։ Բոլորը բան են, մաքուր սպիտակ փափուկ։ Ոչ մեկ իրա մեղավոր չի համարում ոչ հարցում, չէ՞։ Բոլորը մատնացույց են։ Ասում ես, էսի օրնակ, ես այսօր եմ ասում, միշտ ասում եմ։ Ասում ես, սաման կրիվա գնանք, ասում հարևանի տղան չի պատշում։ Ինքը գնան ու ես։ Հասկացա, երբ որ դու փորձում ես մատնացույց անել, ես չեմ ասում նա ճիշտ է, վերեք այդ թողեք։ Դու քո սխալ, օրինակ ես իմ սխալները միշտ բարձրացնում ասում եմ։ Զգացել ես, սխալ եմ խոսացել, մարդու սխալ եմ ասել, ցուցադրաբար ներողություն եմ խնդրում։ Դրա մեջ ոչ ուսրեի պագոններն անում, ոչ բան։ Մարդը պետք է այնքան վեր լի ուժեղ, որ ինքը կարողանա նաև ներողություն խնդրել։ Եվ սրտանց ոչ թե ձևական մենակեքան մնաց։ Հələ թող Քոչան ու Սերժը հելեն ասեն, ժողովուրդ ջան, մենք թալանել ենք, էս ենք արել, մենք չենք նախատես այսքանը տանք, բայց այս ստացվեց, որտեղ Նիկոլը գնաց այդ խոսքի տակ։ Մենք մեր մեղքը ընդունում ենք։ Դու տես, քանի օքեյ միանգամից իրաց կողքը կա։ Ազնվությամբ, երբ որ մեղքը ընդունում ու ասում ես վերադարձում եմ էսի ժողովրդին, մենակ ընդունելով չէ։ Պետքա դատեք, բայց երկիրը պետք է կրտիկ։ Կանե, չեն անի։ Ցանկացած մարդ ասում եմ, որևէ մեկը կա, որ գրի, որ ես մեղավոր եմ, որ Հայաստանում այս բանը սխալ եմ արել, կա շարք եմ տվել, ճանապարհին ես եմ խախտել, խաբել եմ, գողացել, չեն գրում ոչ։ Ես հիմա ասում եմ, հա, տվել եմ, ես եմ արել, ես մեղավոր եմ համարում, ես դրանով նպաստել եմ շարունակական երևույթին, բայց բոլորը սպիտակ են, ում ասում ես, այո, ինչ ես խոսում, այո, երեխան ընդունվում է համալսարան, ասենք բաժին ընդունվում համալսարանի 20-20-20-ով, պատմական, հարցը տալիս եմ, ասում եմ, պապա, լավ էլի, ասա գագոյցացան ինձի բան չարցի, ամեն, մի հատ հարց եմ տալի, ասենք, ավարտում է, բանը, կարմի դիպլոմով գնում դառնում է ես իմով, ու տենց շարունակ, այս սա չէ, յո, հերը, ամոտ չէ, ասենք, թողում փողենք տվել, նայ, տես փուճուր բանա չէ, բայց դու նպաստում ես, որ շատ խելացի երեխեք չանցնեն, բնականաբար այդ դեվիլը որ անցնում է, երկրին գասես, այս դեվիլ ղեկավարն է, դրա համար վերում են դիպլոմը տալիս են վարչապետ եղած ժամանակ, այն էլ ասում է, դնում TikTok-ով երկիրը ղեկավար, սա խայտառակություն է, ու խոսալուս TikTok-ով, մա կա երկիր, կա քաղաքացիություն, չկա հող, չկա երկիր, չկա քաղաքի, քաշ նազարնա, թող սարերը ձորերից բարձր լինեն, ստուգելու եմ, հա, այն որ ասում է, տոշնեսա։ Այսինքն, մենք մեր մեջ պետք է առաջին ընդունենք մեր մեղքը։ Թեկուզ անձան, պարտադիր չի բոլորը հելնեն, սենց քավության բան չի, էլի քավարան չի, թող մեջ ընդունի ու փորձի սրտանց լինել Հայաստանը։ Հայ լինել է, տես միշտ ասում եմ, պատասխանատվություն։ Ամերիկացի, ուզբեկ, կիրգիզ, ես իմ չինացի, հնդիկ լինելը պատասխանատվություն չի։ Ես հնդիկների հետ եմ շփվում, մի ժամանակ աշխատում եմ։ Հնդիկ լինելը ոչինչ, հնդիկ լինելը Հնդկաստանից փախնելա, լուրջ։ Իրանք մենակ էլ են տեսնում, նույնն է չինացի։ Հայ լինելը դու պիտի նախ պահես այս վայրի հարևաններից մեջ քո լեզուն։ Պահես քո կրոնը, պահես քո մշակույթը, այսինքն չէ՞ թաս Թուրքիա հանգստանաս, Թուրքիայից Թուրքի շորակնես, Թուրքիա հետ առևտուր անես, թուրքական կրկնել երաշխություն լսես, այդ մինիմումն է։ Ամենամինիմումը։ Հայ լինելը պատասխանատվությունա քո հողի համար։ Քո նախնիների, այդքան զոհերի, այս երիտասարդների ամեղ զոհերի եւ սրտանց ապրելու, ազատ ապրելու։ Դες ոնց որ աստու պատվիրաններ լինի, բայց ոչ մեկ չի անում։ Ես նախանձում եմ մի փոքրիկ ազգինը վերած, ազգի, բայց շատ, շատ խիզախ ազգի, որ մեջը դավաճան չունի ու մի համով կրվում է, դրանք չերնագործին են, որոնք 5000 քառակուսի վրա էին ապրում 100000 մարդ, այնքան թաղին Օսմանյան կայսրությանը 80 միլիոն անոց, որ Օսմանյան կայսրությունը համաձայնվել Չեռնոգորիան սարքի 5-ից 15000 ու անկախության 10-ի գնա քեզնից վազնեմ գալիս։ Եվ բանակցության ժամանակ մի հատ լավ խոսք եղա։ Ասма թուրքը հարցма, դուք ինչի համար եք կրվում։ Ասма մենք կրվում ենք ազատության համար։ Ասма բադուք ինչի ասма, մենք կրվում ենք թուրքը պատվի համար։ Այս Չեռնոգորցին ասма շատ տարօրինակ է, ամենաս կրվում է նրա համար, ինչ չունի։ Այսօր մենք դարրել ենք ոչ թե ազգ, ոչ թե ժողովուրդ, ոչ թե ցեղ,
Այսօր էլ եմ ասում, մենք դարել ենք խառնամբով։ Ոնց որ ցանկացած օդանավակայանի մասնա կամ վագզալի եսին։ Խառնամբով։ Ոչ թե ոչ մի ոչինչ չի աջակցում։ Իսկ ազգը դա ուրիշ բան է, ցեղը նույնիսկ այսօր մանրամասն էլ կասեմ, ցեղը նայա, որ երբ որ պատերազմում հաղթում էին դիմացի ցեղը, միջի անդամներին վերցնում էին իրենց կնության կամ փեսային սարքում եւ հավասարպանում էին։ Կասեմ, մենք կտրիկել ենք ած։ Շատ հաճելի է քեզ հետ զրուցել, խոսել, ինձ թվում է, որ մենք մի քիչ հաճախ սենց հանդիպումներ կանենք։ Խնդրեմ, խնդիր չկա։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, ի կապի մեջ կլնենք։ Շնորհակալություն։ Տեսնում, շնորհակալ եմ բոլոր հետևորդներին, խնդրում եմ միայն նեգատիվ մի ընդունեք, ու ընդունեք, որ ամեն ինչը մեզնից է կախված։ Մենք կարանք ասենք Ջուդն է մեղավոր, Գերմանացին է մեղավոր, Ուզբեկն է մեղավոր, Ֆրանսիացին է մեղավոր, Թուրքն է մեղավոր, բայց կյանքում մեզ չեն կասում։ Իսկ փորձեր ենք մենք մեջ տեսնել, մենք ինչքան կարող ենք։ Այդ է մեզ պակասում։ Ստեսցուք եղբայր։ Հաջողություն Գագ ջան։ Հաջողություն։ Մոսկվայի հայերը կարող են անուշանել մեր ավանդական ժինգյալով հացը իր համ ու հոտով Սևանի լավաշում։ Նա փորձելուց առաջ այսպես կարակով իրան յուղում է, հենայի ոնց փայփլեց, խմորը առանց դրոշ շատ համովամ կանաչին է լավ բոլ-բոլ դնում են, կոսկ չկամ շատ ժամնա։ Ինչ է լինի, պահպանենք և վայլենք մեր հայկականը։